այդ 3 եր բորշե, 3 ռենջ, 300 iPhone 12 ու ավելին աճարաբեթում։ Ամեն օր մեկ նշան ընտրիր անվճար։ Բարևձեզ, Եթերում 24-ի հարցազրույցն է։ Տաղավարում զրուցակիցըս Երևանի մամուլի ակումբի ղեկավար Բորիս Նավասարдянն է։ Բարևձեզ։ Բարևձեզ։ Պարոն Նավասարдян, ըստ ձեզ լավ գաղափար է այս պահին, այս իրադրության մեջ Միացյալ Նահանգներում հայաստանի դեսպանի հնարավոր փոփոխությունը։ Ամեն դեպքում լավ գաղափար է ակտիվացնել քաղաքականությունը և դիվանագիտական ջանքերը ԱՄՆ-ի ուղղությամբ որտեւ ակնհայտ է որ տեղի ունենում բավականին լուրջ աշխարհակական փոփոխություններ այս ամիսների ընթացքում եւ հիմնականում նրանք պատված են ԱՄՆ-ում նախագահի փոփոխությամբ ը պարզ է որ Ջոզեֆ Բայդենը աշխատելու է հնարավորինս հարթել հարաբերությունները Եվրամիության հետ եթե վերադառնալ ԱՄՆ նախագահի արկավիճակին, որը համարվում է նաև արևմտյան աշխարհի առաջնորդ։ Դա նշանակում է, որ մենք պետք է ակնկալենք բաղկային համաձայնեցված գործողություններ Վաշինգտոնի եւ Բրյուսելի միջեւ եւ чем ասի որ առաջնահերթություն է լինելու բնականաբար մեր տարածաշրջանը, բայց կարող է դառնալ հետաքրությունների և միջամտությամբ որոշակի կետ։ Դա իհարկե կապված է նաև նոյն հայ հետ, թե ինչպես է իրեն պահելու Թուրքիան եւ Թուրքիայի պատվածքի առումով կամ մի քանի սցենարներ։ Առաջին սցենարը, որին կարծում եմ ձգտելու է Անկարան, դա նաեւ որ հնարավորինս այն հակասությունները, որոնք կան արևմտքի հետ եւ ԱՄՆ-ի եւ Եվրոմեության հետ, հետ ինքը փորձի շոթկել եւ ներկայանալ այս տարածաշրջանում որպես արևմտքի ՆԱՏՕ-ի ներկայացուցիչ, ՆԱՏՕ-ի եւ արևմտյան աշխարհի շահերի պաշտպան։ Դա կարող է հաջողվել, կարող եւ չհաջողվել, հաշվի առնելով որ հակասությունները բավականին խորն են եւ համիջապես կապված են ԵՎԱՄՆ-ի եւ եվրոմեանական եվ անդամ միշարք երկրների շահերի հետ, խոսքը եւ ամիջեկրական ծողում այդ հավաքնությունների մասին է Թուրքիայի եւ եթե խոսքը ԱՄՆ-ի եւ ՆԱՏՕ-ի մասին է, ապա Ռուսաստանի հետ բազառազմական համագործակցության հարցն է քննիրն է։ Թուրքիան իհարկե կարող է գնալ որոշակի զիջումների։ Չեմ կարծում, որ ինքը կհրաժարվի Ռուսաստանի հետ համագործակցությունից կապված ատոմային էլեկտրակայանի հետ եթե S400 համագարկի աշխատացման ու գնումը արդեն ավարտված է process-ը աշխատացնելու այդ բայց ա, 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 ամեն դեպքում այդ կարգի փորձեր Թուրքիայի կողմիցoverline լավել հարաբերությունները կարելի ակնկալել դա կարող է իր հերթին ազդել Ռուսաստանի եւ Թուրքիայի միջեվ հարաբերությունների եւ Ա այդ համ մրցակցային համագործակցության բանաձևը մի փոքր խախտվի՝ յոկուտ մրցակցությամբ, այլ ոչ թե համագործակցությամբ։ Մի խոսքով, բոլոր կարի բարձր սցենարներին ես ինչի՞ եմ այդ բոլորը նկարագրում, որ դա ընդհանրում է նաև հայաստանի կողմից պրոակտիվ քաղաքականությունը այն խաղացողների հետ, այդ թվում ԱՄՆ-յում, որոնք ներգրաված են այս բոլոր սցենարների մեջ։ Եվ այո, դեսպանի դերակատարությունը բավականին մեծ է, եւ իդեմս դեսպանի մենք արդյունավետության համար պիտի ունենանք երկու հիմնական հանգամանք։ Այդ դեսպանը պիտի ունենա անհրաժեշտ լիազորություններ հայաստանի քաղաքական իշխանությունից, որտեղ կարելի է ունենալ փայլուն դեսպան, բայց եթե ինքը համաձայնեցված չի գործում կամ իր օրակարգը հաստատված չի քաղաքական իշխանության կողմից ինքը ոչ մի արդյունքի չի կարող հասնել։ Հիմագունցի դեպքում որն է։ Հիմագունցի դեպքում կարծում կարդ, եմ այդ առումով խնդիր չկա։ Այսինքն ես կարծում եմ որ ինքը լիովին վայելում է վստահությունը։ Սա քուն դիվանագիտական ֆորցի արկայությունը իական չէ։ Այդ արդեն երկրորդ հանգամանքն է, որը ես ուզում եմ նշել, որտեղ ցավոք մեր քաղաքական իշխանությունը չի ապացուցել, որ կարող է հստակ օրակարգել, մշակել եւ ողակի հանձնարարել դեսպանին, որտիսի դեսպանը այդ օրակարգը իրականացնի։ Այսինքն, այստեղ ենթադրվում է, որ ինքը դեսպանը պիտի կարողանա այդ օրակարգը ձևորեն համաձայնեցնել իշխանության հետ եւ իրագործել։ Եվ այստեղ բնականաբար խնդիրներ կան։ Ես դժվարանում եմ այսօր գնահատել, որքանով Վիտմակունցը պատրաստ է այսպիսի ինքնուրույն դիվանագիտական գործունեության։ Ամեն դեպքում, քանի որ անորոշ է դա, այստեղ կան ռիսկեր։ Ես իհարկե կտեսնեի ավելի փորձառու եւ ավելի իր վերապատասխանություն վերցնող մարդու տեխնատությունը թեև այս դեպքում կարող է խնդիր լինել քաղական իշխանությունների հետ վստահության այդ հանգամանքի։ Շատ դժվար է այսօր գտնել որևէ ալոցում տվյալ հարցում հաշվի առնելով ինչ-որպես անորոշ եւ անհասկանալի եւ, և, և կոնցեպցիաների ձուրք արտաքին քաղաքականության պայմաններում որը վարում է Երևանը վերջին տարիներին։ Պողովնովասարյան մասնագետներն ասում են որ մասշտաբովպես վերջին մի քանի տարիների ընթացքում 18 թվականից այս կողմ հայ-ամերիկյան հարաբերություներում դժացում է որովհետև գործում քայլեր չեն կատարվել դրանց մեկ այլ մագարտագի ավելի բարձր մագարտագի զարգացման համար Ձեր կարծիքով ինչ պիտի անի հիմա պաշտոնական Երևան այդ թե արդեն Բայդենի վարչակազմի հետ, որովհետեւ տեսնում ենք որ այստեղից որոշակի մեսեջներ են գալիս մի փոքր այլ ուղությամ։ Վստահաբար ճանոթ եք։ Բավականին բարդ խնդիր է ԱՄՆ-ի հետ այսօր հարաբերությունների խորացումը եւ արդյունավետ օգտագործումը ԱՄՆ-ի հնարավորությունները նաեւ մեր տարածաշրջանում դա պայմանավորված է նրանով, որ ընդհանրապես արևմուտքի հետ մենք չենք ունեցել ոչ ոքի հականություն վերջի տարիների ընթացքում եւ ես կոնկրետ համարել որքանի որ մենք ունենք ձե զարգացած օրա կարգ եվրամիության հետ եթե մենք այդ օրա կարգով գոնե առաջ շարժվում ենք վերջին ժամանակներում դա որոշակի հետագրություն կառաջացնել ոչ թե 트ամփի ադմինիստրացիայել բայդենի ադմինիստրացիայի կողմից եւ մենք այդ փորձությունից կարող են շահել։ Բայց քանի որ մենք մեր օրակարգը Եվրամիության հետ, որը գրված է, ստորագրված է, չենք իրականացրել դա անկնա շահագքի, որ բավականին բարդ կլինի նաև ինչ որ ընթանող շահեր գտնել ԱՄՆ-ի հետ, մանավանդ որ միևնույն ժամանակ ակնհայտ է, որ մենք ունենք ամենօրյա խնդիրներ անվտանգության հետ կապված, եւ լինելու համար գործընկեր ամենեդ հետ մենք նաև պիտի հնարավորինս չեզոքացնեն այս պատնալիկները, որոնք կգային Ռուսաստանի կողմից այս դեպքում։ Այսինքն բարոկանի բարտար թականության իրականացում է հանրաժեշտ, որբիսի մենք մի կողմի չեզոքացնեին հոտանքները Ռուսաստանի կողմից, որոնք անմիջապես կապված են մեր հարևանների ց պաշտպանելու համար եւ մյուս կողմից առաջարկեին քետարքիր համագործակցություն օրակարգեր Եվրամիության եւ եվ ԱՄՆ-ի տվյալ դեպքում ես որպես միասնություն եմ նրանց անցնալում այն դասավորության մեջ, որը մենք ստացել ենք այս պայմանը հաշվառելով որ մեր հայաստանյան քաղաքական դաշտում արևմտամետ ուղղվածություն ունեցող ուժեր քաղաքական ուժեր կամ չկան կամ գրեթե չկան սա որևէ կերպ այդ ուղղության բարերությունները զարգացնելու մեջ մեզ համար խնդիր չի առաջացնելու մարդավանտ պատերազմից հետո հաշվառելով շերտադրումները արևելամետ արևելամետ մեր քաղաքականության մեջ միշտ հարաբերական էր եւ պայմանական Մենք շատ լավ հիշում ենք, որ մոտ առաջ պես մինչև 2012 թիվը -20, համարյա մեր բոլոր առաջատար քաղաքական ուժերը are մտամել էին, որտեղ կար հստակ օրակարգ եւ ԱՄՆ-ի եւ Եվրամիության հետ աշխատելու այնտեղից կային քաղաքական դիվիդենտներ, օգտներ եւ նույնիսկ Բարգավաճ Հայաստանը այն ժամանակ մեն կարծես թե փորձում էր առաջատարը դառնալ Եվրոպայի հետ մեր հարաբերությունների այդպեսի փորձերը կային, հիմա շատերը մոռացել են դրա մասին։ Եվ ամենից փոխվեց կտրուկ, ըստաց 2012-13 թվականից, երբ Հայաստանը փաստորեն հրաժարվեց Եվրամիության հետ ասոցիացման համաձայնագրից եւ կամաց-կամաց կարծես թե բոլորը դարձան ռուսամետ մեր քաղաքական դաշտում եւ նույնիսկ այն քաղաքական ուժը որը իրեն միջդիր կառուցում էր որպես արևմտամետ առաջարկում է երկրորդ, ասենք, ռազմական բազա խոսքով հայաստանի մասին է, հայաստանում գինել։ Ես չեմ ուսում, ուզում, ուզում ասեմ, որ դա ճիշտ է կամ ճիշտ է, բայց ինքը փաստը խոսում է նրա մեջ, որ նրա մասին, որ ամենաշատ պայմանական եւ հարաբերական է. Եվ կարևորը դա չի թե մեր քաղաքական ուժերը ինչպիսի դիռքորոշումներ ունեն։ Կարևորը նա է, թե ինչպիսի արտաքին քաղաքականություն իրականացնում է իշխանությունը։ Եթե իշխանությունը որևէ որևէ ուղությամբ ունենալ իր առաջնահերթությունները եւ դա կհնադատվեր, քաղաքական ուժերի կողմից, բայց ինք արժունավետ կարողանալ տանել իր գիցը, կարծում եմ որևէ խնդիր չեն ունենա։ Իսկ եթե մենք ունենանք բազմաթիվ արևմտամեծ քաղաքական ուժեր մեր սเปկտրում, սակայն իշխանությունը որևէ բան չանի այդ ուղությամբ, դա նույն դա որևէ բան էս չի տալու, այսօր ամեն ինչ կապված է դրանից, թե ինչպեսի ա դիրքորոշում եւ ինչ-որ քիչ պատրաստակամություն եւ պրոֆեսիոնալիզմ ունի քաղաքական իշխանությունը արդյունավետության ես դրանով է պայմանավորված։ Բայդենի վարչակազմի համար ինչ է կարծում ամերիկան օրակարգում կամ այլեր ըստաց ինչ է կարծում Արցախի ցարգավիճակը հայաց ցեղասպանության հարցերը կլինեն։ Ի՞նչ կախված է դեն լինելու նրանից թե ԱՄՆ-ն եւ Բայդենի ադմինիստրացիան ինչեր կարող են ստանալ։ Եթե սկսեմ կենտրոնանալ Արցախի հարցի նկատմամբ ասես դա ինչ է նշանակում այսինքն դա ինչ է նշանակում որը բաստ հայաստանի դիրքորոշում անցան կամ ցեղասպանության ճանչման առումով ինչպեսի կարել էր դա ինչ է տալու իրեն իր դա ամրապնդելու է իրենց դիրքերը տարածաշրջանում թե Իրե որ իրենք ուզում են դա բայց եթե դա ամրապնդելու է եթե հայաստանը կարողանա իրեն դրսևորել որպես այդ արքիր գործընկեր ում շնորհիվ ԱՄՆ-ը կարողանա իրականացնել իր առաջնահերթությունները տարածաշրջանում ապա មាន նշանակ եւ իսկ կարեւոր չէ թե դա դրական իմաստով կլինի թե բացասական ես նկատի ունեմ արդյոք դա կօգնի ԱՄՆ-ին ավելի կոշտ խոսել Թուրքիայի հետ եւ հասնել իր նպատակներին Թուրքիայի հետ հարաբերություններում թե դա ուղղակի դրական նպատակադրում լինի Հայաստանի հետ այի օկուտ Հայաստանի ինչ որ քայլեր անի դա դա չի կարեւորը Կարևոր է ի վերջո ամեն լոցելու է իր խնդիրը տարածաշրջանում, թե ոչ։ Եվ Հայաստանը պետք է ցույց տա, որ ինքը կարող է լինել արժանավետ գործընկեր, ում շնորհիվ տվյալ երկիրը կարողանում է իր շահերը իրականացնել, միևնույն ժամանակ չհասցնելով նրան, որ դա, ասենք, դեպի ճգնաժամի տանալու տանելու հայ-ռուսական հարաբերությունները։ Այսինքն բազմավեկտոր ասածը դա չի նշանակում, որ դու ամեն մեկի հետ առանձին լավ հարաբերություններ ունես։ Դա նշանակում է, որ դու կարող ես համալիր ծրագիր ունենալ, համալիր օրակարգ ունենալ, որը քեզ թույլ է տալիս բոլոր պոտենցիալ գործընկերների հետ ունենալ հաջողված արտաքին քաղաքականություն։ Դա բարձ խնդիր է, բայց Հայաստանը այլ տարբերակ ունի։ Պոնովոսարյան Եվրոխորհուրդը դատապարտեց դա դա այնэл խստորեն Թուրքիայի ապակարոցողական դերը լեռնային Ղարաբաղի, Եվրոխորհուրդան, այո ըմ հրաբաբան հակամարտության մեջ Թուրքիայի ներգրավվածությունը միևնույն ժամանակ դատապարտեց այն, որ տարածաշրջան կամ այս հակամարտության գոտի ահաբեկիչներ են մտել ու միևնույն ժամանակ կոչ արես դադարեցնել թուրքական ռազմական օկուպացիան Ադրբեջանի։ Սա բանաձև է ապարտադիր ուժընեցող որևէ փաստաթուղթ է, թե ինչ է, ինչ կարելի է սпасել այս դատապարտումից։ Սա որևէ ապարտադիր նշանակություն ճանաչող փաստաթուղթ է որտեւ եվրամոնիական քաղաքականության մեջ միշտ պետք է տរանջատել զուտ քաղաքական հայտարարությունները եւ քաղաքական տեքստերը եւ պրակտիկ շահերի վրա հիմնված քաղաքականություն եւ հաշվի առնելով որ, որ խոսքը եվրախորհրդանի մասին է դա հենց քաղաքական դիրքորոշում է որը պարտադիր չէ որ արտացով արտացովելու է նաեւ պրակտիկ գործողություններով բայց ամեն դեպքում դա շատ կարեւոր փաստաթուղթ է ըստի որտեղ դա ինչ որտեղ սիգնալ է որ թեմաներ կան որտեղ մենք կարող ենք Հայաստանի հետ եւ իշահ Հայաստանի գործել եւ արդեն Հայաստանից է կախված կլինելու թե մենք ինչպես ենք դա օգտագործելու միևնույն ժամանակ որպես մեկ լավատեսական բան կարող եմ ասել որ ամեն դեպքում դա արդյունք է որևէ աշխատանքի եւ մենք կարծես թե նայած ես այդ այս տաղավարում խոսել ենք նրա մասին որ այն զեկույցն էր որ պատրաստուներ մարդու իրավունքների պաշտպանը Հայաստանի եւ այդ արցախի գործընկերը այն որոշակի քայլեր որոնք իրականացու են արդեն պատերազմի ժամանակ ոչ թե միջև պատերազմի, միջև պատերազմը ես համարում եմ ԱԳՆ-ի աշխատանքը արցախի հարցում տապալված։ Բայց արդեն պատերազմի ընթացքում որոշակի այսպես օկտակար գործողություններ եւ քայլեր իրականացվել են եւ մենք այսօր տեսնում ենք իդեմս Եվրախորհրդարանի այդ բանաձևի դրա արդյունքը։ Առանց այդ աշխատանքի այդ արդյունքը չէր լինելու։ Այսինքն բոլոր այն քանթիրները, որ մենք բա, բարձրացնում ենք ադրբեջանի ագրեսիայի հետ կապված պատերազմի ժամանակ արտածվել են այս փաստաթղթու։ Եվ եթե մենք կարողանանք նաև պրակտիկ դիրույթում այդ ամբողջը կարողանանք իրագործել, հա, եթե ցույց տանք, որ մենք կարող ենք նաև արդյունավետ համագործակցել եվրոմեության հետ եվ այդ համաբարբակ եւլայնված գործընկերության ծրագրի շրջանակներում դա կարող է տեղափոխվել կամաց-կամաց այդ քահկական դաշտից կամ քահական հայտարությունների դաշտից դեպի պրակտիկ քահականություն Եվրոպական կոմիտեից, իսկ տվյալ դեպքում դա կնշանակի նոյ որ նաև մենք դա կնկատվի, ասենք այդպես, նաև ԱՄՆ-ի կողմից։ Կան այլ հարցի, շատ կարևոր մի բան եւս տեղի է ունենում այս ընթացքում, Իրանի արտաքին գործերի նախարար Մուհամեդ Ջավադ Զարիֆն է տարածաշրջանում առաջին կանգարը Բաքուն է ու հետաքրքրական հայտարարությամբ Զարիֆը ողջունել է մեջբերում એમ որ եղբայրական Ադրբեջանը կարողացել է ազատագրել իր տարածքները։ Ընթանուր արմամբ խնդրում եմ գնահատեք նախ Զարիֆի տարածաշրջանային այցը։ Դա ինչ նպատակ է հետապնդում եւ նաեւ այս հայտարարությունը ինչ է իր մեջ ապառնակում։ Նախ այստեղ որևէ նորություն չկա, մենք շատ լավ հիշում ենք երեւի որ նույնս պատերազմի ժամանակ Իրանի ռեկավարներից շատերը հենց Ուղ, այդ նույն գաղափարը ներկայացում էին։ Ինչ կամ դրա հետևում, դրա հետևում կա, կա գիտակցում, որ այն խաղացողները, որոնք քույլ կտային Իրանին ոչ այդքան համերաշխականություն իրականացնել Ադրբեջանի հետ, իրական հետ այսինքն Ռուսաստանը եւ Հայաստանը, կարծես թե դաշնակից չեն կարող լինել կամ արչունավետ դաշնակից Իրանի համար չեն կարող լինել։ Ուրեմն Իրանը ինքնուրույն պետք է լուծի իր խնդիրները կապված անվտանգության հետ, եւ հաշվի առնելով ինչպիսի համագործակցություն կա Ադրբեջանի եւ Թուրքիայի միջեւ, ինչպիսի համագործակցություն կա Ադրբեջանի եւ Իսրայելի միջեւ, Ադրբեջանը Իրանը, Տերանը պետք է հնարավորինս չեզոքացնի այն վտանգները, որոնք գալիս են իր նկատմամբ Ադրբեջանի կողմից։ Այսինքն աճացելով ամեն կերպ ադրբեջանի քաղաքականությանը մասնավորապես Արցախի հարցում Իրանը միգուցե փորձում է, է մեղմել այն վտանգները, որոնք գալիս են ադրբեջանի հետ այդպիսի դարադ, այդպիսի մեծ սահման ուներ առու եւ այդ սահմանի ամբողջ տարածքով իսրայելի, ասենք, հետախուզական աշխատանքների հարցում Ադրբեջանի նախագահացությունը Իսրայելի հետ նվազեցնելու առումով։ Դա միգուցե այնպես կարող ենք ասել, ոչ շատ հերանկարային փորձ է Իրանի կողմից, բայց ամեն դեպքում փորձում է։ Փորձում է ամեն դեպքում, եթե Իրանը տվյալ դեպքում աներ այլ վորակի հայտարություններ, միանշանակ խնդիրները կխորանային փորձում է գոնե հասնել նրան, որ չխորանա։ Հայաստանի կեցվածք ինչպիսին պիտի լինեի, այսինքն որ ինչպես պիտի սпасենք Զարիֆի այցելությունից։ Սառնասիրտ վերաբերվեն, քանի որ ոչմեն բան չեն կարող այստեղ փոխել, որտեղ Իրանի հետ հարաբերությունների զարգացումը առայժմ նույնիսկ եթե մենք դրսևորենք լավագույն դիվանագիտական կարողություններ այստեղ ի տարբերություն ԱՄՆ-ի եւ Ռուսաստանի հետ հարաբերությունների, կարծում եմ, այս պահին որևէ արժույթ չեն կարող տալ։ Կարելի է մտածել դրա մասին ապագայի առումով, բայց այսօր այդ արխիքայները ես օրինակ չեմ տեսնում, այնպես որ պետք չէ շատ մեծ ուշադրություն դարձնել, ինչ ինչ, ինչ կա իրանի եւ ադրբեջանի միջեւ։ Անփոփոխ զրույցը ներքաղաքական դաշտում անորոշությունը շարունակվում է, տեսնում ենք ընդդիմությունը եւ խորհթանական եւ արտաքին խորհթանական հակված են գնալու արտահերտ ներդրությունների, բայց միևնույն ժամանակ ոչ այս կառավարության կողմից կազմակերպված եւ միևնույն ժամանակ պահանջի չեն դաթարում հնչեցնել ռազմապետի հրաժարական, օր առաջ իսկ իշխանական թիմն է շարունակում է պնդել, որ իրենք այո կրկին պատրաստ են արտահերտ ներդրությունների գնալու, բայց միևնույն ժամանակ իրենք չեն քննի չեն, չեն պատրաստվում ռազմապետի չիլ պատրաստում հրաժարական ներկայացնել։ Ձեր կարծիքով ի վերջո այս անորոշությունը ինչպես է լուծվելու եւ հաշվի պետք է առնել թե ինչ է կատարվում արտաքին աշխարհում այս է պես միգուցեմ միջելի միտք այդ նաեւ որ իսկ ինչու պիտի անորոշությունն ամբայման վերանա անորոշությունը կարող է մնալ բավական երկար ժամանակ ինչու եւ հայաստանը մեծ փորձ ունի այդ անորոշության մեջ ապրելու եթե խոսքը գնում է ներքին քաղաքականության մասին ունի այսինքն երբ իշխանությունները ունեն բավարար լեգիտիմություն կամ ինքնավարություն ունեն լեգիտիմություն սակայն մնում են իրենց տեղում մենք բազմաթիվ տարիների փորձ ունենք, երբ Հայաստանը հենց այդ ռեժիմով էր ապրում։ Եվ ինչու չի կարող ապրել այդ նույն ռեժիմով հիմա։ Ա կարծում եմ իշխանությունների ռազմավարությունը բարձ է, նրանք գիտակցում են խորապես, որ վերականգնել այն վստահությունը, որ ունեին մինչև այդ պատերազմը, դա իրատեսական չէ։ Բայց ես մյուս կողմից տեսնում եմ, որ նաև հասարակությունը սպառել է փոփոխությունների միտված իր էներգիան մեզ ոչ հավարար այդ էներգիան ին, կտակվում է մոտարապես 10 տարվա ընթացքում։ Հա, եթե վերցնենք վերջին 30 տարիների պատմությունը եւ նոր դալիս է ինչ որ արդյունք։ Ա եւ եթե նույնիսկ այդ էներգիան եներ, եներ, սկսած կտակվել, դեռ ոչինչ որ անրաժեշտ ծավալի հասնելը։ Հուսանք 10 տարի դա չի տևի։ Հուսանք, բայց այս իրավիճակը ամեն դեպքում իշխանությունները փորձում են օկտագորցել հնարավորինս չսերեմ որևէ ուղությամբ արտաքին թերերքին կառականության որևէ ուղությամբ իրավիճակը եւ ես պէս ապրեմ իրենք ի վերջո իմ մոտ այնպիսի տպավորություն ունեմ որ այսօր լսում եմ շուտ անձնական հարցեր այլ ոչ թե պետության շահերին ժողովրդի շահերին միտված գործողություններ են իրականացնում շնորհակալ եմ զրույցի համար զրուցակիցը ես Երևանի մամուլի ակումբի ղեկավար Բորիս Նավասարդյանն է